Եվ այսպես հարգելի բարեկամներ, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ուղարձը եւ կոչը Արցախ մեկնելուն ընդառաջ արդեն վաղը հնարավորություն կունենամ տեղում ծանոթանալու իրավիճակին եւ որոշումներ կայացնելու։ Հարգելի բարեկամներ, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստվում է ժամանել Արցախ, ինչը կատարվել եւ ինչը սպասվում առաջիկա ժամերին, բացառիկ եւ ուշագրավ մանրամասներ։ Սիրելի հայրենակիցներ, նախ շատ կարճ եւ համառոտ նշենք, որ ինչպես արդեն տեղեկ եք, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց են անցկացրել, որի ընթացքում քննարկել են Լեռնային Ղարաբաղի հարցը։ Ինչպես տեղեկացնում է Արմենպրեսը, այս մասին հայտնել է Կրեմլի մամուլի ծառայությունը ասելով. Շարունակվել է կարծիքների փոխանակումը Լեռնային Ղարաբաղում կայունության պահպանման հարցերի շուրջ։ Հաստատվել է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների 2020 թվականի և 2021 թվականի հունվար ու նոյեմբեր ամիսների երկկողմ պայմանավորվածությունների անշեղորեն կատարման անհրաժեշտությունը։ Հարգելի բարեկամներ, հավելենք նաև, որ տեղի ունեցել Վլադիմիր Պուտինի և Նիկոլ Փաշինյանի ևս մեկ հեռախոսազրույց։ Սա թերևս պայմանավորված է տարածաշրջանում իրավիճակի լարվածությամբ։ Վարչապետ Փաշինյանը կրկին խոսել է Պուտինի հետ։ Կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղում անվտանգության, կայունության ապահովման ուղղությամբ իրականացվող քայլերին, ադրբեջանական ստորաբաժանումների, Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի ներխուժման հետևանքով ստեղծված լարված իրավիճակին վերաբերող հարցեր, ինչպես նաև վերահաստատվել են բոլոր նախկին պայմանավորվածությունների իկատարածումը։ Բարեկամներ, հավելենք, որ Արուխի դեպքեր հետ կապված Էրդողանը նույնպես մեկնաբանել էր Պուտինի այցին ընթառաջ ասելով, որ ադրբեջանական կողմը իբրև թե պաշտպանվել է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ադրբեջանի պաշտպանելու նպատակով կրկին խեղաթյուրել է իրականությունը եւ հանդես եկել հայտարությամբ, որում պնդել է, թե ադրբեջանը պաշտպանվում է հայկական կողմից, իսկ նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարության դրույթները ամբողջությամբ պահպանում է։ Էրդողանը մասնավորապես նշել է, որ Ադրբեջանի Հանրապետությունը պահպանում է երկկողմ համաձայնագրի դրույթները, հետևաբար խախտումներ Ադրբեջանի կողմից չկան, քանի որ հարձակում է եղել հենց Ադրբեջանի վրա, դրան հաջորդել է պաշտպանվելու նպատակով պատասխան։ Սելի հարինակիցներ, հիշեցնենք, որ Ադրբեջանի զինված ուժերը Սադրիչ գործողությունները իրականացնելու նպատակով, ինչպես նաև դժբախտաբար ռուս հաղապահանների անմիջական թողտվությամբ ռազմական գործողություններ էին իրականացրել փառուխ քարագլուխ հատվածում։ Այս ամենը հետաքրքրական էր դրանով, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը դատապարտել էր Ադրբեջանի այդ քայլերը, ինչին ի պատասխան Ադրբեջանը սանձարձակ երկով արձագանքել ու փոխադարձ մեղադրանք էր հնչեցրել ռուսների հանդեպ, և ռուս խաղապատները այսօր գտնվում են մի իրավիճակում, երբ նրանք պարզապես պարտավոր են դուրս շպրտել ադրբեջանցիներին այդ հատվածներից։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, այսպես ձեր ուշադրությանը ներկայացնում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձը և կոչը Արցախ այցելելուց առաջ։ Ռուսաստանի ղեկավարը մասնավորապես ասել է. Ես որոշակիորեն ծանոթ եմ Ղարաբաղում ստեղծված իրավիճակի։ Հույս ունեմ, որ այդ լարվածությունը գնալով կմարի։ Ես բնականաբար հասկանում եմ իրավիճակի լրջությունը և Լեռնային Ղարաբաղում խաղապահ գործողություններ իրականացնող մեր զորքերը ունեն շատ լուրջ պատասխանատվություն և նրանք փորձում են հնարավորինս գերազանց կերպով կատարել իրենց վրա դրված ամբողջ պատասխանատվությունը։ Բնականաբար խախտումներ եղել են, կլինեն, սակայն դա չի նշանակում, որ պետք է օգտվել մեր համբերատարությունից և փորձել ինչ-որ սադրանքներ իրականացնել։ Մենք պնդում ենք, որ երկու կողմերն էլ պարտավոր են իրականացնելու պայմանագրերի բոլոր կետերը անշեղորեն վիճակով, հակառակ դեպքում մենք չենք ունենա խաղաղություն տարածաշրջանում։ Լարվածությունը աճելու պարագայում վտանգի տակ է դրվում բոլորի կյանքը, ընդտուպ միջև մեր զինված ուժերի զինծառայողների, իսկ դա մենք պարզապես թույլ չենք կարող։ Ես բանակցել և քննարկել եմ մեր համապատասխան գերատեսչությունների ղեկավար անձանց հետ իրավիճակը հասկանալու և գնահատելու համար, սակայն կարծում եմ, որ
Առավել նպատակահարմար եւ ճիշտ կլինի, որպիսի տեղում ծանոթանալ ամբողջ ստեղծված պատկերին եւ հասկանալ, թե ինչ կարելի է անել իրավիճակի սրումը հանդարտեցնելու եւ վերացնելու նպատակով։ Մենք եւս մեկ անգամ պնդում եւ կոչ ենք անում, որպիսի կողմերը զսպված լինեն, ձեռնպահ մնան յուրաքանչյուր սադրիր գործողություններից, իսկ մեր պաշտպանության նախարարության տարածած յուրաքանչյուր հաղորդագրություն բխում է Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումից։ Ուզում եմ հայտնել, որ ոչ ոք իրավունք չունի կասկածի տակ դնելու մեր խաղապահ զորախմբի առաքելությունը եւ առավելևս փորձանի հեղինակազրկել նրանց Լեռնային Ղարաբաղում գտնվելու նպատակը։ Հետևաբար համոզված ենք, որ իրավիճակը շտկելու լավագույն միջոցը ստորագրված փաստաթղթերի անշեղորեն իրականացումն է եւ թույլ չտալը սադրանքների, ինչպես նաեւ իրավիճակի հետագա սրմանն ու լարմանը, ասել է նախագահ Պուտինը։ Կարևոր այլ թեմայով Ամերիկայի Միացյալ Նահանգները ողջունում է Փաշինյան Ալիև հանդիպումը։ Հարգելի բարեկամներ, հայտարարությունը տարածվել, որը մասնավորապես ասվում է. Ամերիկայի Միացյալ Նահանգները ողջունում է ապրիլի 6-ին Բրյուսելում կայանալիք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Ինչպես տեղեկացնում է Armen Press-ը, այս մասին նշված է ԵԱՀԿ-ում ԱՄՆ առաքելության Twitter-ի գրառման մեջ։ Նրանք մասնավորապես հայտնել են. Մենք ողջունում ենք հայտարարությունը, որ ապրիլի 6-ին Բրյուսելում տեղի կունենան վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի միջև բանակցությունները։ Ինչպես նաեւ կոչ ենք անում ավելի մեծ ուշադրություն դարձնել Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակին եւ վերահաստատում աջակցությունը բոլոր առկա խնդիրների դիվանագիտական լուծմանը։ Նշված է տվյալ գրառման մեջ։ Արգելի բարեկամներ, հիշեցնենք, որ ապրիլի 6-ին տեղի ունենալու Փաշինյան-Ալիև հանդիպումը, իսկ դրանից հետո նախատեսված է երկկողմ հանդիպում Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Վարչապետ Փաշինյանը պետք է մեկնի Մոսկվա հանդիպելու Պուտինի հետ։ Թե ինչ կտա ապրիլի 6-ին կայանալիք այս հանդիպումը, այսօր դժվար է ասել, թե պետ Հայաստանի ղեկավարը հույս է հայտնել, որ հնարավորություն կունենա շտկելու իրավիճակը Ալիևի հետ հանդիպման ժամանակ։ Թե որքանով դա կհաջողվի Հայաստանի ղեկավարությանը, այսօր դժվար է ասել, սակայն Փաշինյանը արդեն իսկ հայտարել է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը գտնվում է խիստ վտանգավոր եւ ճակատագրական իրավիճակում, քանզի Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը լեգիտիմ պատճառաբանությունները նախապատրաստում Հայաստանի եւ Արցախի վրա հարձակման համար։ Հույս ունենանք, որ ապրիլի 6-ին մեր իշխանություններին կհաջողվի